Արևոր հարց այդ իմաստով, բայց եթե սովորական տաքսիով քաղաքացին գրա օտանավակայան, գրա չի գա այդ դեպքում, բայց եթե սովորական տաքսին, որ մտա օտանավակայան, հանկարծ ինչ-որ ձևով ընդեից ուղևոր վերցնի, այդ ո՞նց է կարգավորվում։ Հենց խնդիրը դրանում է, որ տեսեք, օտանավակայանի տարածքի կայանատեղից փոխադրումներ իրականացնելու համար պետք է ունենաս համապատասխան լիցենզիա, օտանավակայանի համար նախատեսված ատեսակի լիցենզիա, այրոտաքսի գրառում, քանի որ այրոտաքսիա կոչվում, այդ այն կանվանել զուտ այդ տեսանկյունից։ Հետևաբար որ ասում եք ներեք, որ ասում եք 50,000 տուգանք, դա այն դեպքում, երբ որ սովորական տաքսին կանգնի այդ կայանատեղին եւ ուղևոր վերցնի։ Ուղևոր վերցնի, այո։ Այդ դեպքում 50,000-ը քիչ չի։ Դու չի կարելի, չի կարելի, թող շատերը որ ընդհանրապես չանեն։ Տուգանքների մասով ասեմ, պարոն Աղազարյան, որ ուստի քիչ եւ շատ կարող ենք բավականին լայն քննարկում անել այդ մասին, այդ մասով կարելի է սահմանել 1 միլիոն դրամ եւ ասել քիչ է, այսինքն կարելի է սահմանել 50,000 դրամ եւ նույնպես ասել քիչ է, որն է այդ սահմանաչափը, ուզում ենք դա էլ հասկանանք, եթե առաջարկ կա կոնկրետ քննարկենք, բայց 50,000 դրամը կարծում եմ բավականին բարձր տուգանք է համարվում եւ նորմ նու որ 50,000-ը քիչ է, ինչի իմաստով է քիչ, որովհետև դա այն թիվն է, որ գայթակղություն կարա առաջանա բոլոր դեպքերում եւ տաքսի վարորդների մեջ կարող ապատայի նաեւ ինչ որ միջադեպեր լինեն եւ այլ եւ այլ, ավելով մի քիչ շատ լինի, որ չի կարելի, վերջ, չի կարելի, չի կարելի, պետք է մարդիկ հասկանան, տեք ինձ տաբուլյան, նորմալ մարդիկ պետք է հասկանան, չի կարելի ինչ առաջնակում, պետք չի ձեզ, դե չեք քիսը բասը խոսացրեք, նորմալ չի դա, տաբուլյան է կարող իրական օրինագիծը շատ կարևոր է, իսկապես զբոսաշրջության տեսակետից շատ լուրջ խնդիրներ են տարիների վեր այս հարցում եղել, որովհետև զբոսաշրջիկը գալիս է Հայաստան եւ շատ հաճախ իրեն խապված է զգում այդ նույն վատ որակի սպասարկման համար, մեծ գումարների վերցնելու համար, շատ ողջունելիա, որ կանոնակարգվում է, բայց այնձ մի այսպիսի հարց է հետաքրքրում, արդյոք քննարկվել է հա տաքսի ծառայությունների հետ անհատ վարորդների հարցը, ինչպես է լուծվելու, չեք մտածում, որ շատ լուրջ բողոքի ալիք է սա բարձրացնելու, եւ այո, ես կիսում եմ այն կարծիքը պարոն Թունյանի, որ սա պետք է ավելի լայն սեկտոր լիներ եւ միայն չտարանջատվեր օթանավակայանի հետ կապված այս հարցը, եւ այդ որ նշված էր սպիտակ գույնի, հուսով եմ դա եւս կվերացվի, որտեղ ըստ էության այս պահին մարդկանց ստիպել, որպեսզի մեքենաների գույներ փոխվեն կամ նոր ծախսեր արվի, նոր մեքենաներ գրվի, դա իրատեսական չի, եւ մի հարց էլ, արդյոք այս օրինագիծը ի վերջո չի բերի ինչ-որ մենաշնորային ինչ-որ բաների, որ շատ մարդիկ դուրս մնան այս process-ից։ Շնորհակալություն։ Եվ իսկ ինչ վերաբերում է տուգանքներին, 50,000-ը անգամ ավելին է, որովհետև այն վարորդը, որը որ պետք է օթանավականի տանի, ես չեմ կարծում, որ իր ռիսկը, որը որ պետք է ուղևոր տեղափոխի կլինի 10,000 դրամ, ընդհանրեն պետք է գումար աշխատեր, ինքը 50,000 դրամը պատրաստ կլինի տուգանք վճարելու, եւ ինձ թվում է պետք է դա դադարեցնենք Հայաստանի քաղաքացիներին ու առհասարակական տեսարաններին, որպես տուգանքի միջոց դիտելու հանգամանքը, ինչքան հնարավոր է բարձր տուգանքներ անենք, դա նորմալ մոտեցում չի, շնորհակալություն։ Ես նախ անդրադառնամ առեցից օգտվելու տուգանքների հիմնահարցին, հետո նոր առաջարկություն կանեմ։ Տուգանքների հիմնահարցը մեր դիմադիր գործընկերները որոշ դեպքերում օգտագործելով այդ միտքը շեշտադրում են անում, թե տուգանքը դա այսօր պետական բյուջեն լցնելու ինչ-որ մի լրացուցիչ գործիքակազմ է։ Ես դա այդ կատեգորիկ համաձայն չեմ, եւ որպեսզի դա ընդհանրապես որևէ մեկի մոտ այդպեսի միտք չառաջանա, տուգանքները պետք է ավելի հստակ լինեն։ Իհարկե, եթե այնպեսի մի գործնեությամբ է պայմանավորված տուգանքը քաղաքացու նկատմամբ կամ տնտեսվարող սուբյեկտի նկատմամբ, որը կարող է պատահի ակամայից այդպեսի խախտում լինի, բոլորի հետ կարող է լինի, այդտեղ տուգանքները պետք է լինեն մի քիչ մեղմից սկսած, բնականաբար։ Իսկ այնտեղ, որտեղ որ տուգանքը այն մասին է, որ շատ կներեք բառից համար անհասկացողին ասեն, որ չի կարելի, պետք է շատ լինի, որ չարվի այդ բանը, այդ գործողությունը չարվի, ու ընդ որում նաև դիտավորյա չարվի, ոչ թե ակամա մենք յուրաքանչյուրս էլ կարող ենք այս կաման խախտումը թույլ տալ, ասենք, եւ դրանով պայմանավորված նյութական ինչ-որ վնաս կրենք, այդ դեպքում կարելի է մեղմից սկսել, բայց այնտեղ, որտեղ որ չի կարելի այդ բանը անել, պետք է տուգանքը ինչքան հնարավոր է մեծ լինի, որպեսզի մենք ձերբազատվենք նմանատիպ իրավիճակ